Մենք ազգովի ունիկալ ենք, ոնց էլ մեզ ընկալ ես, մենք անակ ընկալ ենք, հայլինելը մենակ հայերին ապայել, աստված շնոր կատավելու չի խնայել, մենք ամենահին, մենք չկա մեզանից ահել, բայց բոլոր ազգերից լավ ենք պահպանվել, այնքան լավ, որ կատապավորություն, թե պա ազգովի արել ենք տաստիկ վիրահատություն, ամենախելացին ենք ու հմայիչն ենք մենք, մարդկությունը բուլկի ամենք մեջի չամիչն ենք, բայց մեր լավ կողմերը էլ չգովազդենք, չէ որ աշխարհի ամենահամեստ ազգն ենք. Մեր փաթաթած տոլման ամենալավն ապում ենք, մեր խոհանոցով բոլորին փաթաթած ունենք, ուժեղ ենք շախմատում, բեյսբոլում ու բոքսում, դե նայած ես երգը որ թվին եք լսում, դրսում ավելի շատ ենք քան ներսում, ապրում ենք լոսում, Փարիզում, Գորիսում, մենք հայ ենք, նստել ենք թախտին ու սպասում, որ լավ կլինի թութութու քամինգսում. Մենք մեզ տարող ենք ու հետ չբերվող, հայտին վարկս կնտղող, մեջը հայ ու գեն գտնող, գտացովը պարտացող, դե մենք ուրիշ ենք ասող, ճանասող, ճանլսող, իրար ցավը տանող, իրար կյանքին մեռնող, հորով մորով ցանկացող, ու մի բարձի ծերացող, մենակ մենք ենք մեր սիրուն ու մեծ կտին սազող, մենակ մենք ենք հայ ու մեզ հայ ասող, իտալացիքից, իսպանացիքից, ավստրալիացիքից, Արգենտինացիքից, Ճապոնացիքից, Մոզամբիկցիքից, և ընդհանրապես Օվկաչկայի քցիքից, նույնիսկ Միացյալ Նահանգների քցիքից, դե իհարկե բացի Գլենդեյլ քցիքից, այլ մոլորակայիններից, այս մոլորակայիններից, բոլոր մոլորակայիններից, Վիններից, տեկիլայից, օգոստոսից, իննանց կեսից, ընդհանրապես ամեն ինչից, նույնիսկ մենք մեզանից։